Հարգելի դիտողներ, միջ տեսանյութինանցները խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սիրուշան նշել է սոցցանցերում իր պասիվության պատճառը։ Սիրուշան տևական դադարից հետո նոր լուսանկար է հրապարակել սոցցանցային իր էջերում և նշել, որ պատերազմների ու հարազատ մարդկանց կորուստների չավարտվող շղթայում դժվար է դարձել պատուհան գտնել հրապարակումներ անելու համար։ Երգչուհին պարզաբանել է, որ նույն պատճառով արդեն 1 տարուց ավել է հրաժարվել է նաև բոլոր համերգային միջոցառումներից։ Առհասարակ ինձ պարբերաբար անհրաժեշտ է լինում կտրվել սոցիալական հարթակներից։ Փոխարենը նա խնդրում եմ այդ տրոպեներն էլ անցկացնել ընտանիքիս հետ կամ կենտրոնանալ այն աշխատանքի վրա, որն անում եմ այդ պահին։ Գիտակցում եմ, որ պետք է փորձել համատեղել և հուսով եմ, կյանքի ինչ-որ փուլում կսովորեմ դա ավելի լավ անել և ուզում եմ դա անել առաջին հերթին այն մեծ թվով մարդկանց հանդեպ հարգանքից ելնելով, ովքեր հետևում են ինձ և աշխատանքիս։ Այս ընթացքում աշխատել եմ տարբեր ծրագրերի վրա, որոնք առաջիկայում կփորձեմ ներկայացնել։ Շնորհակալ եմ, որ միշտ կողքիս եք ու սպասում եք ինձ, գրել է նա։ Եվա Գևորքյանը կոտրած ջութակի, դաշնակահարուհու կարիերայի, ծնողների և Սևանավանքի մասին։ Թե ինչպես ժյուրին կորոշի գնահատել նրան, մեծ նշանակություն չունի։ Նա Շոպենի 18-րդ մրցույթի բացահայտումն է։ Նրան այլևս չեն մոռանա, նրա նվագն արտասովոր հնչողություն ունի։ Նա ստիպում է դաշնամուրին խոսել, պատմել, նրա հասունությունը, մտքի թռիչքը, հանդարտությունը հիասքանչ են։ Նա հետսանրած սանրվածք ունի, երբեմն սլավոնական երկար հյուսքերով է, երբեմն էլ նրա վարսերը ոսկյա ջրվեժի պես են։ Աղջիկ հյուսիսային հեքիաթից։ Այսպես է բնութագրում նրան երաժշտաքննադատ, գրող, ձայնագրման պրոդյուսեր Ատեշ Օրգան։ 17-ամյա մեր հայրենակիցը, Հայաստանն ու Ռուսաստանը ներկայացնող տաղանդավոր դաշնակահարուհի Եվա Գևորքյանը Շոպենի անվան 18-րդ միջազգային մրցույթի ֆինալիստ է։ Հոկտեմբերին Վարշավայում տեղի ունեցած մրցույթին մասնակցել է 164 դաշնակահար, որոնցից եզրափակիչ փուլ են անցել ընդամենը 12-ը։ Կազմակերպիչները հայտարարել են, որ Եվան հեղինակավոր մրցույթի պատմության մեջ ամենաերիտասարդ ֆինալիստն է։ Եվա Գևորքյանը վերջերս Հայաստանում էր և մենք առիթ ունեցանք զրուցել նրա հետ։ Հեշտ չէ մրցույթի մասնակցելը, այն էլ դաշնակահարների ամենահեղինակավոր մրցույթներից մեկին։ Ինչպես է անցել նախապատրաստական շրջանը, որքան ժամանակ եք պատրաստվել ելույթներին։ Ճիշտ ասած, մասնակցելու որոշումս փոքրինչ ինքնաբուխ էր, շատ զբաղված էի տարբեր ելույթներով և ստիպված էի հենց համերգների ժամանակ պատրաստվել մրցույթին, չնայած նվագում էի ոչ միայն Շոպեն, փորձում էի մրցույթի համար պահանջվող ստեղծագործությունները լիարժեքորեն իմը դարձնել և կատարելագործել ելույթների ժամանակ, այդպես մոտ կես տարի։ Սա ուղղակի մարաթոն է, դուք նվագել եք Շոպենի 16 ստեղծագործություն, նոկտյուրներ, մազուրկաներ, վալսեր, պոլոնեզներ, եզրափակչում, դաշնավուրի թիվ 1 կոնցերտը Վարշավայի ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ։ Որքան ժամանակ տևեց բուն մրցույթը։ Սկզբում նախընտրական փուլն էր տեսանյութերով, հուլիսին հանդես եկան կենթանի կատարումներով, իսկ արդեն ողջ հոկտեմբերին մրցույթի հիմնական 4 փուլերն էին։ Մրցույթները հաճախ ուղեկցվում են հանձնաժողովի անդամների անարդար որոշումներով, կոռուպցիայով, մանիպուլյացիաներով, հատկապես արվեստում դա հեշտ է անել, քանի որ այն ավելի աբստրակտ երևույթ է, քան ճշգրիտ։ Շատ մասնագետներ նշում են, որ դուք արժանի եք մրցանակի։ Ինչ եք կարծում, արդարացի էին հանձնաժողովի որոշումները։ Դժվարանում եմ պատասխանել այս հարցին, քանի որ երաժշտության ընկալումն ավելի սուբյեկտիվ երևույթ է, քան օբյեկտիվ, և դժվար է հստակ սահմանել, թե ով է ավելի լավ կամ վատ կատարում։ Դե սպորտի նման չէ, ով արագ վազ նա հաղթեց։ Յուրաքանչյուրն իր ճաշակն ունի իր կարծիքը, իսկ հանձնաժողովի անդամները բավական շատ էին, 18 հոգի։ Հաշվի առնելով ձեր խոսքերը, որ երաժշտությունը սպորտ չէ, արդյոք արժե մասնակցել մրցույթների, չէ՞ որ դա նաև հսկայական ճնշում է և ուժերի գերլարում է պահանջում։ Գիտեք, մեր ժամանակներում արժե, երիտասարդ արտիստը կարող է իր մասին հրճակել մասնակցելով նման մեծ մրցաշարումների։ Բոլոր փուլերն ուղիղ հեռարձակվում էին, և աշխարհի ցանկացած կետից յուրաքանչյուրը կարող էր հետևել մրցույթին։ Ուղղակի ների ընթացքում դու հայտնի ես դառնում, ինչը միջոց է հետագայում ավելի հեշտ համերգների և փառատոնների մասնակցության հրավերներ ստանալ։ Հետո սա ինձ համար Շոպենի երգացանկին ավելի լավ տիրապետելու խթան էր։ Իսկ ձեր մոտեցումը Շոպենին փոխվեց մրցույթի փուլերը հաղթահարելուց հետո։ Այո, միանշանակ վերջում բոլորովին այլ կերպ սկսեցի նվագել։ Երբ գալիս ես կոմպոզիտորի հայրենիք, շփվում լեհերի, լեհական մշակույթի հետ, լսում, թե ինչպես են մյուս մասնակիցները նվագում, շատ է փոխվում ընկալումդ։ Շոպենի մրցույթը Հաստանում ազգային տոնի պես մի բան է, և հանդիսատեսը գալիս է մասնակիցներին լսելու, գոտեպնդելու։ Այնտեղ այնքան փառատոններ կան Շոպենին նվիրված, Լեհաստանը բառացիորեն ներծծված է Շոպենով։ Եզրափակիչում նվագեցիք առաջին կոնցերտը Վարշավայի ֆիլհարմոնիկի հետ, Անդրեյ Բորոյկոյի
ղեկավարությամբ։ Հրաշալի մարդ եւ երաժիշտ, որը ջերմ կապվածություն ունի Հայաստանի եւ հատկապես մեր ազգային ֆիլհարմոնիկի հետ։ Ինչպես ընթացավ ձեր համագործակցությունը։ Ինձ համար հատկապես հաճելի էր նրա հետ աշխատելը, քանի որ ես միակ ֆինալիստն էի Հայաստանից եւ Ռուսաստանից, եւ ռուս-հայրենակցի հանդիպելը հրաշալի էր։ Նա շատ հոգատար երաժիշտ է եւ հաշվի էր առնում յուրաքանչյուր մասնակցի առանձնահատկությունները, որոնք էին մրցույթի ամենադժվար եւ հաճելի պահերը։ Դժվար էր կենտրոնանալը, գիտակցում ես, որ բացի լեփլեցուն դահլիճից ուղիղ հեռարձակման կատարումը դիտում են միլիոնավոր մարդիկ, ինչն իհարկե մեծ ճնշում էր։ Ես աշխատում էի չմտածել այդ մասին, այլ պատկերացնել, որ ուղղակի համերգ եմ նվագում դահլիճի ունկնդրի համար։ Ուզմունքը շատ մեծ էր։ Հաճելի պահն այն է, որ միանգամից շատ ընկերներ ես ձեռք բերում ծանոթություններ, երբ ուղղակի անծանոթ մարդիկ մոտենում են ու քաջալերում քեզ։ Հաճելի էր նաև, որ հենց մրցույթի ավարտից հետո հրավեր ստացա առաջին մրցանակակրի հետ համերգ նվագել Կատովիցայում։ Իհարկե մամուլում արձագանքներ եղան, թե ինչու հենց ես պիտի նվագեմ։ Մրցույթից հետո մոտ 10-ից ավելի համերգ եմ արդեն նվագել։ Հնարավոր է գարնանը Ճապոնիա գնամ համերգներով, հունվարին Իսպանիայում ելույթ կունենամ, Ռուսաստանում շատ համերգներ ունեմ։ Իմ առաջին ձայնասկավառակը լույս կտեսնի Շոպենի և Սկրայբինի մենա նվագներով։ Մոտ ժամանակներում հնարավորություն կունենանք ունկնդրել ձեզ Հայաստանում։ Այո, Մայստրո Թոփչյանն առաջարկեց ելույթ ունենալ ֆիլհարմոնիկի հետ։ Միգուցե գարնանը գեղեցիկ ծրագրով հանդես կգամ Երևանով։ Ձեզ համար կարևոր է միջազգային հարթակներում ներկայացնել նաև Հայաստանը։ Ծնվել և սովորում եմ Մոսկվայում, բայց ամեն տարի գալիս եմ Հայաստան, իմ հայրիկի հայրենիքը, անպայման գնում եմ Սևան, որտեղ նա ծնվել է։ Իմ ամենասիրելի վայրը հնագույն Սևանավանքն է, որտեղից հիասքանչ տեսարան է բացվում։ 2019-ին ստացել եմ Հայաստանի քաղաքացիություն, հենց այն նպատակով, որպեսզի միջազգային ասպարեզում պաշտոնապես ներկայացնեմ նաև Հայաստանը։ Գիտեմ, որ իմ ստեղծագործական ուղին հետևում են Հայաստանում, ինչն ինձ անչափ հաճելի է։ Ես հայկական արտիստ Ֆուտուրա, հայկական ասամբլեա և երազարդ ֆոնդերի կրթաթոշակառու եմ։ Այս հրաշալի ֆոնդերն օգնում են իմ մասնագիտական աճին և շատ շնորհակալ եմ այն ամենի համար, ինչ նրանք անում են ինձ համար, ներկայացնելով երկու երկիր, ինձ կրկնակի ուժեղ եմ զգում։ Ինչպես ընտրեցիք դաշնամուրը։ Մայրս Քսենիա Չերենկովան ալտահարուհի է, և ես փոքրուց ցանկանում էի նրան նմանվել, իրպես նվագել։ 3 տարեկանում ինձ փոքրիկ ջութակ նվիրեցին, որն անմիջապես մասերի բաժանեցի և կոտրեցի, ձայնը դուրս չեկավ։ 5 տարեկանում ընդունվեցի Մոսկվայի կոնսերվատորիայից կից կենտրոնական երաժշտական դպրոցը, դաշնամուրը միանգամից սովորեցի։ Ինչպիսի նշանակություն ունի արտիստի կյանքում ընտանիքը և ուսուցիչը։ Ինչ շատ է աջակցում իմ ընտանիքը, մայրս, հայրս, նաև տատիկս ու պապիկս։ Նրանց ամառանոցում հատուկ սենյակ է հատկացված իմ պատվոգրերի, մեդալների և մրցանակների համար։ Դրանք տանը չեն տեղավորվում։ Հյուրախաղերի ժամանակ մայրս միշտ ճամփորդում է ինձ հետ։ Իմ պրոֆեսորը Նատալիա Տրուլը ուղղակի մոնստր է աշխատանքի մեջ։ Երևի օրական 18 ժամ աշխատում է և ինձ էլ է վարակում։ Նա միշտ հետաքրքրվում է ինձնով, նաև իմ անձնական հարցերով ու խնդիրներով։ Կարծես երկրորդ մայրս լինի։ Կատարողի կայացման հարցում հավասարապես մեծ դեր են խաղում ընտանիքը և ուսուցիչը, որոնք միասին ապահովում են հաջողությունը։ Եվա Գրիգորյանը միջազգային տասնյակ մրցույթների հաղթող է, հանդես է եկել Մարինյան թատրոնի սիմֆոնիկ, Դալասի սիմֆոնիկ, Սվետլանովի անվան պետական ակադեմիական սիմֆոնիկ, ռուսական ազգային լյուցերնի սիմֆոնիկ, Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբերի հետ։ Աշխատել է դիլիժորնել Վալերի Գերգիևի, Ալեքսանդր Սլատկովսկու, Վասիլի Պետրենկոյի, Լոուրենս Ֆոստերի, Երհարդ Ցիմերմանի, Էդուարդ Թոփչյանի և այլոց հետ։ 2019-ին ստացել է ICMA մրցանակ, տրված հայտնություն անվանակարգում։ 2020-ին Եվգենի Կիսինն ընտրել են նրան որպես Ռուրի դաշնամուրային փառատոնի կրթաթոշակառու։ 2021-ին արժանացել է Yamaha ընկերության երիտասարդ արտիստ կոչմանը։